Նանտապանում հյուրընկալել եմ միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ քաղաքագետ Դավիթ Ստեփանյանին։ Պարոն Ստեփանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հայաստանի վարչապետի ելույթը Եվրախորհրդարանում բուրըն քննարկումների առիթ է դարձել, հերթով գանք դրանց, բայց ուզում եմ նախ ձեր գնահատականը լսել, արդյոք արդյունավետ օգտագործվեց այդ հարթակը, թե կարող էր ավելին ասվել։ Միշտ էլ կարելի ավելին ասել, ես կարծում եմ ավելին կարելի էր ասել կախված արտաքին վեկտորի փոփոխության հետ և մեր սպասելիքների հետ։ Բայց ես չգիտեմ իրականում այս ելույթի տակ ինչ կար, կոնկրետ ինչ օրակարգ ուներ վարչապետը Ստրասբուրգում, միգուցե եղան բանակցություններ, որոնց մասին ուղղակի չարժեր այդտեղ խոսել, ես չեմ կարող դա հիմա մեկնաբանել։ Ելույթը ընդհանուր առմամբ դրական եմ գնահատում, նա հնչեցրեց մի շարք մեսիջներ, այն մեսիջները, որոնք հարիր էր հնչեցնել հենց այդ հարթակում ժողովրդավարության մասով, նա ցույց տվեց, որ մեր տարածաշրջանում, Հարավային Կովկասում և ավելի մեծ տարածաշրջանում կա մեկ դեմոկրատական երկիր, դա Հայաստանն է, ժողովրդավարական։ Հայաստանը այսօր դարձել է ժողովրդավարության կղզյակ այս տարածաշրջանում։ Ամեն ինչ համեմատական է, ես չեմ ուզում հիմա իդեալացնեմ մեր ժողովրդավարությունը, բոլորից հայտնի են այն թերությունները, որոնք կան, բայց եթե մենք համեմատվենք նույնիսկ Վրաստանի հետ այսօր, մենք կտեսնենք, որ մենք շահեկան տարբերվում ենք, ես չեմ ուզում նույնիսկ մենք համեմատվենք Ալիևյան Ադրբեջանի հետ, ինչպես որ այդ ակցենտը շատ ճիշտ էր դրված, քննադատությունները Ռուսաստան հասցեին, ճիշտ է, որ չնշվեց Ռուսաստանի անունը, դիվանագիտական տեսանկյունից, բայց բոլորը հասկացան, յա նշանակ, հա, ասեց այն, ինչ ուզում էր ասել, բայց այսօր զրկեց Մաշա Զախարովային հնարավորությունից վերանվացել և հերթական անգամ այս առումով վայրահաչել շատ կներեք արտահայտության համար, այլ կերպ հնարավոր չի ուղղակի արտահայտվել։ Ինչ կարևոր մեսիջներ կարելի այնտեղ նշել։ Կարևոր էր, որ նշվեց Արցախում կատարված էթնիկական զտում։ Ես չլսեցի Հայաստանի Հանրապետության պլանները և քայլերը այս իրավիճակից դուրս գալու համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է տանենք քաղաքականություն, ըստ որի Արցախը երջափակված չի, պետք է Ադրբեջանից սովորենք։ Ադրբեջանը 30 տարի Արցախում չուներ որևէ ներկայություն, բայց պնդում է, որ դա իր տարածքն է և բոլոր միջազգային աջակցություններում թմբկահարում էր իր իրավունքները։ 100,000 մարդուց ավելի արցախցիներ զրկվել են իրենց հայրենիքից, դարձել են էթնիկական զտման զոհ, նրանց իրավունքներով մենք պետք է թմբկահարենք։ Այս առումով ոչ մի բան ես չլսեցի, սա կարելի է համարել որպես պասիվ, եթե մնացածը ակտիվ էր։ Բայց ինչու այդ առումով շեշտադրում չեղավ, ինչ եք կարծում։ Ես կարծիք կարդացի Հայաստանյան այս փորձագիտական քաղաքական շրջանակներում, որ Նիկոլ Փաշինյանը արժանացավ ծափահարությունների, որովհետև նույն եվրոպացի պաշտոնյաներին ուղղակի ազատեց այդ ցեղասպանության պատասխանատվությունից, էթնիկ զտման պատասխանատվությունից։ Չէ, ասած, որ նա չի ընդունում, չէ, դիրքորոշումը, ըստ որի նրանք ասում են, որ նրանք ոչ մի բանից տեղյակ չէին, նշվեց, չէ՞ դա, ելույթում նա նշեց դա, ասաց, որ ես դրա չեմ կարող համաձայնվել, որ իրականում մենք 10-ամիս տպկահարում էինք բոլոր դրները, որ այսպես խնդիր կա, էթնիկական զտման վտանգ կա, որ Ադրբեջանը խեղդում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, և որևէ լուրջ արձագանք պատժամիջոցների տեսքով չեղավ։ Այսինքն սրա մասին ասվեց, բայց ես հիմա սրա մասին չեմ ասում, ես ասում եմ ապագայի մասին։ Ապագա մեր տեսլականը պարզ չի, Հայաստանի Հանրապետության տեսլականը, թե ինչպես նա ցանկանում է լուծել մեր հայրենակիցների խնդիրը։ Մեր հայրենակիցների խնդիրը չի սահմանափակվում նրանց տեղավորելով, չնայած դա շատ կարևոր է, այդ գումարները տալով և մնացած սոցիալ-տնտեսական հարցերը լուծելով։ Նրանք ունեն իրավունքները, այդ իրավունքները ոտնահարված են, 120,000-140,000 մարդ զրկվել է հայրենիքից, և սրա համար պետք է պատասխան տա Ալիևյան ռեժիմը։ Մենք սա պետք է օգտագործենք, մենք հիմա պետք է դրա մասին խոսենք։ Նա պետք է հասկանա, սա Ալիևին է ուղղված այս մեսիջը, նա պետք է հասկանա, որ սա քաղաքական լծակ է,
Եվ մենք սա օգտագործելու ենք։ Օգտագործելու ենք եւ փորձելու ենք հասնել արդարության։ Եվ եթե նա պատրաստ է սա հաշվի առնել իր հրետորաբանության մեջ եւ իր ռեալ քաղաքական քայլերի մեջ, մենք կարող ենք այս առումով տանել նաեւ բանակցություններ։ Հիմա պաշտոնական Բաքուն անդրադարձել է այս ելույթին, նշել, որ Հայաստանը վճռական է խաթարելու խաղաղության համաձայնագրի հեռանկարները եւ չի հրաժարվում Ադրբեջանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ իր հավակնություններից։ Ելույթի որ հատվածն է Բաքվին այսպիսի ենթադրությունների կամ այսպիսի հայտարարությունների հիմք տվել։ Գիտենք, որ իրենք փայլում են ստախոսությամբ, բայց ամեն դեպքում Ադրբեջանը դնում է հարցը այսպես. Նա ապրիորի համարում է, որ այսպես կոչված անկլավները դա իրենց տարածքն է։ Եթե դա նրանց տարածքն է, ապա նա օկուպացված է Հայաստանի կողմից։ Նա ապրիորի համարում է, տեսեք, քանի հատ ասենք բան կարելի, նույնիսկ այդտեղ մեկնաբանելու բան չկա։ Ապրիորի համարում է, որ նրանց կողմից օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքն է, եւս նրանց տարածքն է, որովհետեւ չկա հստակ սահման։ Ապա եթե չկա հստակ սահման, ինչից որոշեցիք, որ անկլավները ձերն են։ Նա շատ բան կարող է երևակայել, բայց պարոն Ստեփանյան, արդյոք այդ իր երևակայական պահանջները ընկալում գտնում են միջազգային հանրության կողմից։ Միջազգային հանրության կողմից գտնում է ընկալում հետևյալը, որ անկլավների մասով պետք է գնան բանակցություններ։ Այսինքն կարողացել է համոզել, որ այնուամենայնիվ այդտեղ ինչ-որ վիճելի խնդիրն է կա։ Դե ես դա հասկացել եմ այն օրը, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք անկլավների մասով բանակցություններ պատրաստ ենք վարել Ադրբեջանի հետ։ Եթե պատրաստ ենք, ուրեմն համարում ենք դա վիճելի տարածք։ Ես Փաշինյանի ասածն եմ ուղղակի կրկնում։ Այսինքն մենք ինքեր տվել ենք այդպիսի ընդդումներ անելու համար։ Հո, չի զարթնելու որոշել, որ այդպես է։ Մենք խոսում ենք հիմա ռեալ բանակցային օրակարգի մասին, մենք չենք խոսում Ալիևյան այդ մտածածին երևակայության արդյունքի մասին, չգիտեմ, այնտեղ Երևան, Գյուչա եւ այլն, եւ մենք խոսում ենք կոնկրետ նոր մասին, ինչ գտնվում է բանակցային սեղանում։ Այո, անկլավներ բանակցային սեղանում են։ Եվ ես բազմիցս անգամ, բազմիցս այդ օրվանից նշել եմ, որ սա մեզ համար անընդունելի է, որ կոնկրետ Տիգրան Աշենն ու Վերին Ոսկեպարը չեն կարող լինել որևէ արևտերի արարքը մեզ համար։ Հաշվի առնելով նրանց ռազմավարական նշանակությունը։ Չի նշանակում, մենք ճանապարհի խնդիր չունենք, կարող ենք այդ կերպով տանել, չենք կարող։ Չենք կարող։ Կոնկրետ այդ հատվածում չենք կարող։ Ալիևը հիմա հստակ նախանշաններ է տեսնում, որ կարող է այս հարցերը լուծել, թե այս հարցերի մասին բարձրաձայնում է, որպեսզի մեզ համար նոր խնդիրներ առաջացնի եւ մենք այդպես երկրորդ պլան մղենք արցախցիների իրավունքների հետ կապված հարցերը։ Ալիևը փորձում է քամել այսօրվա իրավիճակից մաքսիմալը։ Ինքը տեսնում է հնարավորություն։ Եթե մենք հիմա ընկրկենք, եթե մենք համաձայնվենք լուծել հարցերը Ադրբեջանի հետ, տարածաշրջանային ֆորմատով այդ 3+3 այսպես ասեմ, այո, նա հնարավորություն տեսնում է։ Սա ուղղակի հայտարարություն չի։ Այս ելույթի հետ կապված եւս մեկ հարց, Վրաստանի նախկին նախագահ Սաակաշվիլին է անդրադարձել, գրառմամբ դիմել է Փաշինյանին, զգուշացրել Պուտինից եկող վտանգների մասին։ Ճշմարտություն կա այս հայտարարության մեջ, այս դիմումի մեջ կամ մեսիջը արդյոք պետք է Ես համաձայն եմ բոլոր կետերի հետ, բացի մեկ կետից, որ մենք անհապաղ պետք է դիմենք ՆԱՏՕ եւ Եվրամիության անդամակցության համար։ Բոլոր կետերի հետ համաձայն եմ։ Սաակաշվիլին իրոք այն մարդն է, որը որ շատ լավ ճանաչում է Պուտինին։ Շատ լավ։ Այո։ Շատ լավ ճանաչում է Պուտինին, Պուտինը ոդկը դրել է նրա ոդքին ժամանակին եւ ասել է, որ դու պետք է քո էներգետիկան ողջ ընդհակառուցված կտաս ինձ։ Նու տեսանք, որ դրա համաձայնությունը չեղավ, տեսանք ինչ եղավ արդյունքում, բայց այնուամենայնիվ միջև Սաակաշվիլի իշխանությունից հեռացնելը եւ Իվանիշվիլու հայտնվելը Վրաստանը սուվերեն պետություն էր, ինքնիշխան պետություն էր։ Իսկ հիմա Վրաստանը որոշում է կայացնում մեկ օլիգարխ, որը Պուտինի մերձավորների թվին է պատկանում։ Բայց կարողացավ, չէ՞, Ռուսաստանը էլի վերահսկողություն սահմանել այդ առումով։ Փոխելով Սաակաշվիլը։ Մոտավորապես նույն բանը կլինի մեզ մոտ, եթե այսօր Փաշինյանին փոխեն ինչ-որ 5-րդ Շարասյան, ամեն ինչ ուզում տամ, 5-րդ Շարասյան ներկայացուցիչ։ Տարբերություն չկող է դա լինելու։ Իսկ ինչի վերաբերվում է, ինչու համաձայն չեմ Եվրամիություն ՆԱՏՕ, որովհետև այստեղ Սաակաշվիլին գնում է, այսպես ասած, մեյնստրիմի շրջանակներում, կեղծ օրակարգի շրջանակներում, հիմնականում սա ռոպագանդայի թեզիս է, Ռուսաստանի ռոպագանդայի, ձեզ ՆԱՏՕ եւ Եվրամիություն չեն ընդունի։ Մենք չենք էլ դնում այդ նպատակը այսօր։ Այո, գիտեմ, որ չենք ընդունի,
Հետո ասեց, որ մենք պետք է հենց հիմա անպայման ձգտենք այդտեղ։ Մեր խնդիրը ունենալ երկկողմանի պայմանագրեր ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության անդամների հետ։ Տեսեք, նույնիսկ Ուկրաինան այդ ճանապարհի վրա կանգնել։ Ուկրաինան, որը ավելի մեծ շանսեր ուներ եւ ՆԱՏՕ-ի անդամ դառնալու Եվրամիության։ Այնպես որ սա մեր նպատակը չպետք է լինի ոչ մի դեպքում կարճաժամկետ։ Երկարաժամկետ, այո, սա միայն օգուտ է բերելու մեզ, բայց հիմա մենք պետք է ուղիղ վեկտոր տանենք դեպի երկկողմանի հարաբերությունները, երկկողմանի պայմանագրեր, սառեցնելով ռուսական կողմի հետ ունեցած այդ կարուսների հետ աշխատանք։ Այդ process-ը գնում է հիմա։ Ես կարծում եմ, կա արագացման կարիք, Սաակաշվիլին շատ ճիշտ է ասում, եթե դու կարծես այդպես եք ձևակերպում, ժամանակը շատ քիչ է։ Շատ քիչ է։ Ես առաջ ինքս էի կողմնակից ավելի զգուշավոր քայլերի, ավելի դանդաղ քայլերի վեկտորի փոփոխման հարցում, բայց մենք այսօր այդ ժամանակը չունենք, պետք է վարազենք։ Շատ քիչ է մեր ժամանակը։ Ժամանակս բարվում է։ Փաշինյանի այս հակասական հայտարարությունները պայմանավորված են աշխարհում առկա իրավիճակով, այս հեղեղուկ իրավիճակով։ Այդ թվում այո, այդ թվում այո, որովհետև ոչ մեկ չգիտի, թե իրականում արաբա-իսրայելական այս հետաքետ հերթական էսկալացիայի հեղինակները ինչ են ուզում հասնել։ Ես տեսնում եմ այսօր, որ կարծես թե Իսրայելը եւ նրա դաշնակիցները չեն ցանկանում, որպեսզի այդ հակամարտության տարածքը աճի արեալը, բայց կարծես թե օրինակ Իրանի կողմից, արաբական աշխարհի որոշակի երկրների կողմից կա հակառակ ցանկությունը։ Այստեղ հարցեր է առաջանում, ինչ են նրանք ուզում, ինչ են ուզում հասնել։ Այս իրավիճակում, այո, կարելի է որոշակի առումով Փաշինյանին հասկանալ։ Ես օրինակ միջև 3 այլ դիրքորոշում ունեի, բայց տեսեք 3 ինչ տեղի ունեցավ իսրայելցիները, չգիտեմ, երևի իսրայելցիներն են դա արել, այստեղ հերթական ինֆորմացիոն պատերազմ են գնում, պարշտի այդ հիվանդանոցը գազայում տարակացրեցին, մի քանի 100 հոգի մահացավ։ Այո, ու թվերը չեմ ուզում հրապարակեմ, որտեղ անդրադ փոխվում է։ Սա արդեն իրավիճակի փոփոխություն։ Ոչ մեկ չգիտի ինչ է լինելու։ Սա իրավիճակի փոփոխությունը եւ անընդհատ իրավիճակը փոփոխվում շատ հեղեղուկ է։ Այստեղ այո, մենք պետք է լինենք զգուշ։ Այսինքն այս հեղեղուկ իրավիճակում ճիշտ է, որ մենք սառեցնում ենք հարաբերությունները ռուսական այդ կարուսների հետ, բայց նաեւ համագործակցում ենք արևմտյան հնարավոր գործընկերների հետ։ Տեսեք, ես վստահ եմ, որ մենք ցանկացած դեպքում պետք է աշխատենք այլընտրանք ձևավորելու ուղղությամբ։ Այդ երկկողմանի պայմանագրերը, որոնց մասին ես խոսում եմ վերջին 3 տարվա ընթացքում, 44 օրյա ագրեսիայից հետո, 44 օրյա ռուս-թուրք-ադրբեջանական ագրեսիայից հետո, սա շատ կարևոր է ֆիքսել, սա Հայաստանի համար հրամայական է դարձել այդ դիվերսիֆիկացիան։ Մեր բոլոր հարաբերությունները արտաքին քաղաքական պետք է դիվերսիֆիկացնենք, այսինքն մենք պետք է ստեղծենք ամուտիկունք, որը մեզ առաջի հերթին ապահովում են երկկողմանի պայմանագրերը, քաղաքական, եւ հիմա ես տեսնում եմ, որ այդ պայմանագրերում նաեւ կարող է լինել ռազմական կոմպոնենտ, ինչպես ֆրանսիացիներն են ասում։ Եթե մենք 2-3 պետության հետ այդպիսի պայմանագրեր ենք ստեղծում, այդ 2-3 պետությունը դառնում են մեր դաշնակիցները թղթով եւ շահերով, այստեղ շատ կարեւոր է, որ դա թղթի վրա ուղղակի չլինի, Ռուսաստանն էլ է մեր դաշնակից։ Պետք է շահերի համադրում լինի։ Մենք պետք է հասկանանք, ում հետ ունենք ընդհանուր շահ։ Հնդկաստանի հետ ունենք ընդհանուր շահ։ Միանշանակ։ Ուրեմն պետք է լինենք դաշնակից։ Ֆրանսիայի հետ ունենք միանշանակ։ ԱՄՆ-ն հարցականի տակ է։ Այստեղ շատ մեծ կոմպլեքս է, դրա համար ցենց միանշանակ չեմ կարող ասել։ Ստեղծում ենք մեր համար թիկունք։ Ռուսաստանի հետ հարաբերությունները հետեսհետե պետք է սարացնել եւ կամաց-կամաց կտրել այդ պորտալը, որովհետեւ մենք չունենք այլ ընտրանք։ Ռուսաստանը մեր թշնամին է, եւ ոչ թե ես եմ դա ասում կամ Նիկոլ Փաշինյանը, դա Ռուսաստանն է ասում։ Ռուսաստանը մեր նկատմամբ տանում է թշնամական գործողություններ։ Արցախում ինչ արեցին, այդ մարդիկ գալիս են ընդդեմ, ես իրենց հետ խոսում եմ։ Գալիս են, ասում են, գալիս են, մտնում են գյուղ, ասում են՝ դուրս եկեք, այդ դիրքերը ազատեք, մենք ենք կանգնում։ Ասում են՝ մենք դուրս ենք գալի դիրքերից, իրանք դուրս են գալի ադրբեջանցիներ են գալի, գալիս են գյուղ։ Գալիս են գյուղ, դա ինչ է, դեպորտացիա է, էթնիկական զտում է, կոլցո օպերացիա, հերթական կոլցո օպերացիա։ Այն որում ասել, մեքենաները թողեք։ Ամեն ինչ թողեք, հա, ոչ մի բան մի տարեք։ Այո, զենքերը տվեք, էս արեք, այն արեք։ Վերջում բոլորին հայաթափեցին ճանապարհին։ Դա իրենց ասածն է, սա այն բաղերը չէ, ասում։ Մեզ դրել են գաղտի ճանապարհի վրա։ Հիմա սա թշնամի է, թե բարեկամ։ Մարդիկ են ասում, դա իմ կարծիքը չի։ Իմ կարծիքը ձևավորվում է իրողությունների վրա,
Այս իրողությունները մենք չենք կարող Ռուսաստանից շարունակել այն հարաբերությունները, որ մենք ունենք։ Ռուսամետ շրջանակները Հայաստանին դիմադիր դաշտում, նրանք էլ պնդում են, որ Ռուսաստանի հետ թշնամանալու ռեսուրս մենք չունենք։ Մենք ոչ կարող ենք պոկվել, ոչ էլ կարող ենք այսպես բացահայտ հակադրվել։ Այսինքն Ռուսաստանին կարելի է մեզ թշնամի համարել, բայց մեզ չի կարելի Ռուսաստանի թշնամի համարել։ Ես այսպես պատասխանում եմ։ Մենք չունենք ռեսուրս Ռուսաստանի հետ շարունակել ունենալ դաշնակցային հարաբերություններ։ Այդ ռեսուրսը մենք չունենք, ուղղակի չունենք։ Մեր տարածքները վերջանում են, հասկանում եք։ Մեր տարածքները վերջանում են, մեր ինքնիշխանությունը վերջանում է, էլ նվիրելու բան չմնացել։ Եթե մենք մի քիչ էլ այսպես շարունակենք, ամեն ինչ կվերջանա եւ մենք կդառնանք լավագույն դեպքում այդ մարդկանց տրամաբանությունից, ու մենք հիշատակեցիք Ռուսաստանի գուբերնիա, իր դա է նրանց նպատակը, իրենց համար կարևոր չէ Հայաստանը կլինի ինքնիշխան թե ոչ, իրենց համար կարևոր է, որ Հայաստանը լինի իրենց ենթակայության տակ, որ իրենք կառավարեն։ Կապ չունի նախագահի կարգավիճակով, վարչապետի կարգավիճակով, թե մարզպանի կարգավիճակով, գուբերնատորի տվյալ դեպքում, կամ կդառնա գուբերնիա, դա իրենց պլանն է, մոտավորապես այն, ինչ իրենք ուզում էին տեսնել Արցախում։ Մենք տեսանք, իրենք շատ էին, չէ՞, ուրախանում, որ գուբերնիա էր դառնում, տեսեք վերջում ինչ եղավ, դարձավ վիլայետ, Ադրբեջանի մաս, կամ Հայաստանը կդառնա թուրքական վիլայետ։ Իսկ այդ դեպքում արդեն բոլորը կմնան բորդից այս կողմ, իրենք էլ ոնց մնացին Ղարաբաղում, այստեղ էլ կմնան, եւ իրենք իրականում արդեն մի քիչ պետք է արդեն սկսեն նույնիսկ իրենց կաշվի մասին մտածել։ Եթե միջև այսօր իրենք մտածում էին իրենց կաշվի մասին եւ մտածում էին, որ կապ չունի ինչ կլինի Հայաստանի հետ, կարեւորը իրենց տեղը լավ լինի, փափուկ եւ տակ, հիմա այդպես էլ կարող է չլինել։ Վաղը կարող են իրենք հայտնվել Բաքվի բանտում, եւ սրա մասին նրանք պետք է շատ լավ մտածեն։ Եթե պետք է հասկանան ինչ է կատարվում, պետք է հասկանան վտանգները, պետք է հասկանան, որ Մոսկվան նույնիսկ իրենց դաշնակիցը չէ, Մոսկվան նույնիսկ իրենց տերը չի, այն իրենց տեր չի կանգնում, նա աշխատում է այնպես, ինչպես նա ձեռնտու է։ Ո՞ւմ է ձեռնտու, որ իրենք հայտնվեն Բաքվում։ Ռուսներին ձեռնտու էր, չէ՞, որ հայտնվել են, ձեռնտու չլինի, չէին հայտնվի, դա թող լավ մտածեն։ Ես գիտեմ, որ իրենք շատ են սիրում իրենց կաշին, թող սեփական կաշվի մասին մտածեն, եթե չեն մտածում Հայաստանի մասին, Հայաստանի քաղաքացու եւ ինքնիշխանության, թող լավ մտածեն։ Ես լավ հասկանում, իրենք լավ հասկանում են, ես ինչ էի նկատել։ Հիմա Բաքվի պետը հաղթական էйֆորիայի մեջ է, անգամ Ստեփանակերտ հասավ, լուսանկարվեց, դրոշ բարձրացրեց, բայց միևնույն ժամանակ անընդհատ խոսում է այդ ռևանշից։ Իսկապես վաղ կա ռևանշի, թե սա ինչ-որ այլ քարոշչություն է, այլ ենթատեքստ ունի։ Ալիևը իր բոլոր գործողություններում գործում է հակամարտկային, հակամիջազգային, հակաիրավական սկզբունքներով։ Նա սա պետք է ապահովի ինչ-որ արտաքին, այսինքն բան, ցուցափեղ, հա, ինչի հետևում է նա դա անում։ Իրան պետք է ինչ-որ բանում անդադար Հայաստանին մեղադրել։ Արդեն չգիտես, արտաքին գործերի նախարարության իրենց պատասխանը Փաշինյանը, ագրեսիա, ասենք հիմարություն է, չէ՞, բայց ինքը անընդհատ մեղադրում է մեզ նրանում, ինչ որ ինքն է անում։ Հիմա այս նույնն է։ Ալիևը անընդհատ խոսում է ռևանշից, որովհետև առաջի թիվ մեկ ռևանշից թե ինքն է։ 2003 թվականից ինչ այդ մարդը հայտնվել է այդ աթորվում, ժառանգաբար ստացել է հորից, նա խոսում է ռևանշիզմից։ Դա ինքը ամենամեծ ռևանշիստն է երևի այսօրվա դրության աշխարհում, որպես քաղաքական գործիչ։ Դրա համար մեղադրում է Հայաստանին, դրանով փորձում է հիմքեր ստեղծել, ցույց տալ, որ Հայաստանը կոնստրուկտիվ չէ։ Ինչ է Նիկոլ Փաշինյանը անդադար ասում, խաղաղություն, հա, Նիկոլ Փաշինյանը հիմար չի, մարդիկ է կողքից գայցնում, ասում են, դու ոնց ես ասում խաղաղություն, հա, քաղաքական գործիչ է, ճիշտ է անում, ճիշտ անում, որ ասում է։ Իսկ մենք պետք է մի քիչ այդ կլիշեները դնենք մի կողմ, մեր անձնական շահերը, մեր կաշվի մասին նորից մոռանանք, այդ շկորնի շահերի մասին, ու փորձենք խոսել պետականության պահպանման տեսանկյունից։ Հիմա Փաշինյանը երբ խոսում է խաղաղության մասին, բան Ալիևի հակակարգն է, ասում Ալիևը, ասում դու ռևանշիստ ես, ինքը ասում է ես խաղաղության մասին եմ խոսում։ Ալիևը ինչի՞ ասում ռևանշիզմ, որտեղ նրան ձեռնտու չի, որ մենք խոսենք խաղաղության մասին։ Ալիևն էլ է խոսում խաղաղության մասին, բայց անելով ագրեսիվ քայլեր։ Հիմա մենք չենք կարող տվյալ պահին անենք ագրեսիվ քայլեր, ըստ չի նշանակում, որ չենք կարողանալ վաղը։ Դրա համար պետք է ստեղծել հիմքեր առաջի հերթին մեր մեջքը պետք է պնդացնենք։ Մեր մեջքը մենք կարող ենք պնդացնել մտնելով իրական դաշնակցային հարաբերությունների մեջ, մեր իրական դաշնակիցների հետ, պոտենցիալ, առայժմ նրանք պոտենցիալ դաշնակիցներ են։ Այդ մեր այդ բոլոր
eйֆորիա են, հիստերիա են, ես չգիտեմ, եւ այլն, որ մենք ասում ենք, ինչի մեջ չեն օգնում, մոռացեք դա։ Միջև մենք չունենանք հիմք, մեզ ոչ մեկ չի օգնելու։ Միջև գինը չվճարենք, միջև հիմքը չունենանք, միջև այդ հարաբերությունները չստեղծենք, մենք հապկի անդամենք։ Ռուսաստանի դաշնակիցն ենք, ԵԱՏՄ անդամ ենք, ԱՊՀ անդամ ենք, Ռուսաստանի հետ տասնյակ պայմանագրեր ունենք։ Աշխարհում մեզ այդպես են ընկալում։ Վերջում էլ հայտարարում ենք, վեկտոր չենք փոխում։ Ինչ ենք մենք ուզում այդ մարդկանցից լավ։ Ուզում ենք ինչ անենք, կան ուղղակի մեզ տեր կանգնեն, ինչի համար տեր կանգնեն։ Ինչի՞ պիտի մեզ տեր կանգնեն։ Ինչի համար։ Մեր սիրուն աշկերի համար։ Դա չի աշխատում դա։ Քաղաքական իրողությունները մեկ բան է, իսկ մեր այդ սպասումները, այդ էքզալտացիան մեկ այլ բան է։ Եվ ինչքան շատ մենք շուտ մենք ազատվենք դրանից, այնքան լավ մեր համար։ Անփոփելով վերջին հարցը, պարոն Ստեփանյան, ի վերջո կկարողանան Ալիևին տանել Բրյուսել, ինչպես նախատեսված է հոկտեմբերի վերջին։ Շատ դժվար հարց է, որովհետև այդ հարցի պատասխանը կախված է բազմաթիվ հանգամանքներից։ Հանգամանք համար մեկ, մինչև այդ մենք չպետք է որևէ տեղ բանակցություն վարենք Ալիևի հետ։ Եթե վարենք ինչ-որ տեղ բանակցություն, Ալիևը չի գնա Բրյուսել, խաչ ենք քաշում։ Մեկ, երկրորդ, հիմա մինչ երեք ես դա չի ասի, բայց հիմա այս ամենը կախված է նաև գազայում իրադրությունից, տեսնենք այդ միջև ուրա դուրս գալի։ Ես ցանկացած մարդկանց հետ շփվելուց, կոլեգաների հետ, քաղաքական գործիչների հետ այդ հարցը տալիս եմ, հավանականությունը որն է, որ այդ կոնֆլիկտը կարող է աճել եւ դառնալ մեծ տարածաշրջանային, ավելի մեծ տարածաշրջանի մասշտաբ, սա շատ կարեւոր է, սրանից է նաև կախված, տեսեք ինչ եմ ասում, կարծես թե կապ չունի, չէ, բայց մեծ կապ ունի, դա երկուս։ Երրորդը կախված է այն ճնշումից, որը կգործարկվի կամ չի գործարկվի արևմուտքի կողմից Ալիևի վրա։ Հիմա եթե Աստված ճանի, Իրանը մտնում է այդ պատերազմի մեջ, Ադրբեջանի տարածքում կան իսրայելական զորքեր, հատուկ նշանակություն, եթե իրենց տարածքից են մտնում, Ադրբեջանը դառնում է անխոցելի միջազգային տեսանկյունից։ Այսինքն միակ թիրախ, միակ տեղը, որտեղից նրանք կարող են խոցել, դա Իրանն է, ոչ մեկ Ադրբեջանի ձեր չի տալու։ Տեսեք ինչքան բան կա, եւ այդ ամենը ամեն օր փոփոխվում է, ամեն շատ հեղեղ ու վիճակ է։ Ես կարծում եմ Ալիևն էլ է հիմա նստած սպասում, տեսնի ինչ ալինելու։ Եթե այս ամենը միջև այդ չզարգացումները չստանան այդ վատ սցենարով, նեգատիվ սցենարով, որի մասին ես խոսում եմ, Ալիևը կգա Բրյուսել։ Եթե իրավիճակ սկսեց փոխվել, չէ, չի գա, որտեղ ինքը հիմար չի, ինքը գրի Բրյուսելում իրեն ինչ է սպասում։ Եվ մենք գիտենք, որ եթե ես կարող եմ վստահ ասել մեկ բան, եթե Ալիևը գալիս է Բրյուսել, ուրեմն նրա վրա ճնշում է գործադրվել, ուրեմն նա գնում է իր սեփական շահերի դեմ, որտեղ Բրյուսելը Ադրբեջանի եւ իր շահերի չի համապատասխանում։ Եվ կապ չունի, որ այնտեղ չի լինելու Շոլցը եւ Չէ, այստեղ կարևոր օրակարգն է, պետք է տեսնենք ինչ է դրվելու բանակցային սեղան։ Եթե նույն փաստաթուղթն է դնելու պլյուս մինուս, միանշանակ իր շահերից չի բխում, որտեղ իր մաքսիմում այսօր դա անկլավներն են եւ միջանցքը։ Եթե նա գնում է ստորագրում է այդ փաստաթուղթը, նշանակում է նա հրաժարվում է դրանից, կարող է լինել բանակցություն, որի արդյունքում մաքսիմում փոխանակում լինել այդ անկլավներով, կամ Ադրբեջանը ստանա ինչ որ այնտեղ տեղեր, այդ անկլավները մենք պետք է հասկանանք, որ 8-ից, եթե չեմ սխալվում, 5-ը կամ 6-ը դա ուղղակի սենց դաշտի արոտավայրեր են, կամ այդտեղ ինչ որ փողջումներ լինեն։ Սա մեզ համար մեծ վտանգ չի պարունակում։ Վտանգը վերին ոսկեպարն է եւ Տիգրանաշենն է, եւ Իջևանում մի հատ էլ գյուղ կա, ոմը չեմ հիշում, այդ երեք կետն են։ Եթե այդ երեք կետը մնում են մեզ մոտ, մնացած հարցերը լուծելի են։